Բարոյդներ, դուք ասացիք, որ այդ ծրագրերը արդեն ունենք, դեմքի ֆիքսում, մեքենայի ֆիքսում, հաստատում, եւ արդեն մենք ունենք տվյալների բանկը։ Տվյալների բանկը ոչ, մենք ունենք ընդամենը անձնագրերի, վիզաների վարչության պետ ռեգիստրը, իսկ ծրագիրը այո, դրա հետ ենք համեմատությունն իրականացնելու նույնականացման գործընթացը։ Իսկ բուն ծրագրային ապահովում արդեն դեռ առկա չէ, մենք սկսել ենք առաջին տվյալ տարվա բյուջեով նախատեսված էլ չի, ենթադրում եմ դա բավականին թանկ հաճույք։ Բավականին թանկ կլինի, կարծում եմ մենք արդեն նախնական պայմանավորվածություն ունենք միջազգային մեր գործընկերների հետ, կարծում ենք ֆինանսական միջոցներ կգտնենք, որ միջազգային գործընթացը դեռ նախնական է, ինչու չեն գնացել առաջ, որովհետև առաջինը պետք է իրավական դաշտը կառավարանք ապահովել։ Եթե իրավական դաշտը ապահովեցինք, որը կարծում եմ դեռևս այս տարվա մինչ ավարտ հույս ունեմ, որ առնվազն ազգային ժողովում քննարկման կներկայացնենք, դրանից հետո արդեն առավել գործունք հայեր կիրականացնենք թե ծրագրային ապահովման եւ թե տեխնիկական։ Ասեմ ձեզ, եթե դա իրականություն դառնա, գախնալսման ձեր հնարավորությունն էլ դառնա արդեն կատարված փաստ, մեր օպերատիվ ծառայությունները շատ էֆեկտիվ կսկսեն զարգանալ։ Եվ եթե ասում եք, որ այդ ուղղությամբ մտածում եք, շատ լավ կլինի, որպեսզի այդ մտածմունքը արդեն արտացոլված լինի բյուջեին։ Եթե բյուջեում չկա, գոնե մյուս տարվա բյուջեում էլ եմ ասում, որովհետեւ դա ձեռք բերել հարցի մի մասն է։ Դա պետք է այդ բազան կայանա, իհարկե վիզաների վարչությունը ունի որոշակի բազան բանկ, բայց այդ բանկը բավարար չի ամբողջը ներառելու համար, բայց լավա, որ այդ ուղղությունը կա, շատ լավա։ Ուրիշ հարցեր, խնդրեմ պարոն Պապոյան, հետո պարոն Սարգսյան։ Բանֆիդենն, իմ հարցը վերաբերվում է որակ արդյունք գումար այս հարաբերակցությանը, այսինքն փող եւ արդյունք տրամաբանությանը, եւ այդ տրամաբանության մեջ ես ուզում եմ մենք մի քանի ծրագրերի արդյունքի չափորոշիչներ նայենք։ Տեսեք, ուցուն օրինակ 1158 ծրագրի 1101 միջոցառումը ոստիկանության, ոլորտի քաղաքականության մշակում, կառավարում, կենտրոնացած միջոցառումներ, մոնիտորինգ եւ վերահսկողություն։ Ու փաստացի սա ապարատի պահպանման, աշխատավարձի եւ այլ ծախսերն են։ Տեսեք, ես հիմա նայում եմ օրինակ 18 թվականի ձեր բյուջեն 19-ի 9.2 միլիարդ է այդ հատվածում եղել։ 23 թվականին ինքը 2 անգամ ուղիղ շատ է, 18.4 միլիարդ։ Բայց արդյունքի չափորոշիչները կամ չեն փոխվել, կամ աննշան են փոխվել։ Օրինակ ոստիկանությունում արդյունքի չափորոշիչ եմ նայում, հսկողության վերցված ոստիկանության ղեկավարության հանձնարարականների եւ պլանային միջոցառումների կատարում 97.5%-ից դարձել է 97%։ Կամ ոստիկանության կողմից դատարաններում բերված հայցերի թիվ 334-ից 350։ Ոստիկանության կողմից համակարգվող ներգերատեսչական, միջգերատեսչական, երկկողմ և բազմակողմ ծրագրերով հաշվետվությունների ներկայացում 36-ից 37։ Ըստ էության մենք ունենք 2 անգամ փողի ավելացում 9.2 միլիարդից 18.4 միլիարդ, բայց արդյունքային ցուցանիշների փոփոխություն չունենք, այսինքն մենք մարդկանց ֆինանս աշխատավարձը բարձրացնում ենք, բայց արդյունքի չափորոշիչը չենք փոխում եւ չկա։ Սա շատ մեծ հարցադրում է, որի պատասխանը կուզեի լսեի։ Սա մեկ։ Երկրորդը մեկ այլ ծրագիրն է, այսինքն այնտեղ մի բազմաթիվ ծրագրեր կան, բայց մի քանիսի համար դա ավելի այդպես ակնհայտ է։ Տեսեք, խոսքը վերաբերվում է երկրորդը, ուրեմն 1158 ծրագրի 31001 միջոցառումը կոչվում է ոստիկանության կարիքների բավարարում։ Այս ծրագրով օրինակ 21 թվականին 2.6 միլիարդ, հետո 4.5 միլիարդ, այս տարի արդեն համարյա 69 միլիարդ գումարենք տրամադրում, բայց արդյունքային ցուցանիշները նորից գրեթե նույնն է, օրինակ սարքավորումներից ավտոմեքենայի ծառայության ժամկետը նույնն է մնացել, բյուջետային տարում վերանորոգման մակերեսը
Պակասել է անցած տարվա համեմատ վերանորոգվող շենքերի մակերեսը, պակասել է անցած տարվա համեմատ բարեկարգման ենթակա տարածքի մակերեսը, նույնն է մնացել։ Ես կուզեմ, որ անդրադառնանք նաև այս արդյունքային ցուցանիշների, որակական ցուցանիշների և փողի կապին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ըստ էության ձեր դիտարկումը բավականին ընդունելի է, սակայն այստեղ պետք է անդրադառնալ մի բավականին կարևոր հանգամանքի։ Նախ վերցրել ենք իրատեսական թվեր, իրատեսական մոտեցումներ։ Բացի այդ, օրինակ, ոստիկանության կողմից դատարաններում բերված հայցերի թիվը։ Տեսեք, մենք 2021 թվականին ունեցել ենք 275, 22-ին 370։ Այսինքն այստեղ ակնհայտ բավական բարձր համատական թվանիշ ունենք։ Ձեր հիշատակած հսկողության վերցված ոստիկանության ղեկավարության հանձնարարականների և պլանային միջոցառումների կատարումը 92.7%-ից 95%, այսինքն դրանից ավել ենթադրում է 100% կատարողականություն ապահովել, չնայած մենք 2023 թվականի նախատեսում ենք դրանց թիվը հասնել 97%-ի արդեն իսկ, որը թերևս կլինի այն գագաթնակետը, որը ռեալ կյանքում հնարավոր կլինի իրականացնել։ Ինչու, որովհետև ուղղակի անհնար է չնախատեսել կամ թեկուզ եւ ներկայացնել, որ 100%-ով կկատարենք, սակայն չկատարենք, մենք այդ մոտեցումը չենք որդեգրել։ Ինչ վերաբերում է աշխատավարձների ավելացմանը, պետք է այստեղ նշեմ, որ դա պայմանավորված է մի շարք հանգամանքներով։ Նախ պարեկային ծառայության, նոր պարեկային ծառայության ներդրմամբ է պայմանավորված։ Ինչու եմ սա այսպես նշում, որովհետև եթե չեմ սխալվում, 2019-ից ի վեր ոստիկանության նացիալ ստորաբաժանումներում աշխատավարձի էական բարձրացում տեղի չի ունեցել։ Այսինքն մենք վերցնում ենք ընդհանուր ոստիկանության բոլոր ծառայողների համար նախատեսված աշխատավարձային ֆոնդը, որը այո, իրականում այստեղ ավելացում ունենք, և առանձին ստորաբաժանումների կողմից կատարված աշխատանքները։ Իդեպ 2023 թվականին այո, հենց նախատեսվում է աշխատավարձների ավելացում, պայմանավորված բացառապես ըստ էության բազային աշխատավարձի բարձրացման հետ, սակայն պետք է նաև հաշվի առնենք, որ այստեղ արդեն հավելավճարների այդ տրամադրումն է պակասելու համայն դեպս այս փուլում։ Թերևս այսքանը առավել մանրամասն կարող եմ նաև ներկայացնել։ Շնորհակալություն, պարոն Ֆիդանյան, հարցերը ձեզ սպառվեցին։